Երեք մեր պատվիրակությունը դիտարկեց քվեարկությունը Երևանում, Կոտայքում եւ Արմավիրում եւ մեն մեծ չափով սատարել է այս ընտրություններին ֆինանսավորելով նոր տեխնոլոգիաների ներդրումը, մասնավորապես ընտրողների ճանաչման սարքերի ձեռքբերման ուղղությամբ։ Քվեարկության օրը տեսանք դրանց աշխատանքը եւ տեսանք, որ դրանք հնարավորություն են ձեռնել նախկինում հայտնի մի շարք մտահոգություններ փարատել։ Հայաստանի իշխանությունները եռանդուն աշխատել են ընտրական գործընթացը բարելավելու ուղղությամբ, սակայն կցանկանայինք նաեւ ընդգծել, որ արկայն եղել որոշ խնդրահարույց ոլորտներ։ Այս իմաստով առկա են որոշ արձանագրված հանգամանքներ։ Իսկապես ընտրական ընթացակարգը եղել է բարդ, ոչ միշտ են քվեարկողներն ու ընտրողները հասկացել այն, սակայն տեղամասերի աշխատողները լուրջ ջանք են գործադրել ապահովելու բարդ գործընթացը։ Ափսոսալի է, որ գործընթացը սասանվեց, քանի որ վստահության արժանի տեղեկությունները բազմիցս ստացվեցին ընտրակաշարքի ընտրողների ահաբեկման մասին, հատկապես դպրոցների և հիվանդանոցների քաղցարայողների, ինչպես նաև տարբեր ընկերություններում աշխատողների նկատմամբ, բացի այդ վարչական ռեսուրսների չարաշահման մասին։ Այս դժկամությունները հարկ է փարատել, որպեսզի հայ ընտրողի վստահությունը ապահովի ընտրական գործընթացի նկատմամբ։ Այս առումով շատ կարևոր է քաղաքացիական հասարակության դերը։